Չապել, գա։ Սիրածդ կնոջ անունն էլ ռտարով ասկսվում։ Էդել չանցավ։ Ռոզի սանունը սաղ գիտեն։ Են էլ գիտեն, որ մատանի ես առի նվիրել Ռոզիդ, հա? Ես ձեր բոլորի մասին ամեն ինչ գիտեմ։ Չապել, ես կնգա փողը տուր, որ բախտներս բացի, բալքի քեզ էլ օգնի Ռոզին միանաս։ Հա, կօգնեմ, դա ինձ համար պրոբլեմ չի։ Բայց ես խմբակային սեանսներ չեմ անում։ Ամեն մեկը $100 կտակ, որ նավսը հանեմ հետս տանեմ, որ ձեր բոլորի գործերը լավանա։ Լավ, համուն սենց լավ գործի, ես մի $100 պահել էի։ Չապել պահել էի, որ դու հանգարց մահանաս պսակ առնեի քո համար։ Դու իմ համար պսակ, աշկովս տենամ չեմ հավատա։ Չապել հələ մերի տես արդեմ եմ, թե չեմ արդում։ Ես $100 Ֆարիղ ջան, իմ կողմից։ Ապրես։ Ճիշտ ասած, ես էլ մի 100 պահել էի, որ տնելիս ուղարկեմ երեխեքին Մոնչիկ առնի, բայց թող կորժիկով յոլա կնա։ Չապել մնացիր դու։ Լավ ախպեր ջան, 100 մանեթեր ես կդամ, բայց եթե հանգարց ես ամեն ինչը մուդի դեղավ, ես ձեր կամակների ինկվիզիցիա եմ սարքելու, ճիզվի դլնեմ, թե խապում եմ։ Վեգալախ չի։ Պրոբլեմ չկա։ Փողերը տվեցիք, սկսում ենք։ Մոտելի է գալու։ Հայլակ, այս 200-ը քեզ, 100-ը ինձ։ Ֆարիղ ջան, չհասկացանք։ 100-ը քեզ մի քիչ շատ չի, 50-ով քուչ ես բավարարվում որ։ Ես 50-ով բավարարվող չեմ, Հայլակ։ Համել լրիվ գործը ես եմ արել։ Տո ոնց ես դու արել, որ ես դրանց գլուխները չդեղեի, դրանք քեզ մի լումա էլ չէին տա։ Ապրես, դու դեղել ես, ես էլ յուղել եմ, Հայլակ։ Ամեն ինչ արդար է։ Հա, հիմա դու թողելու ես գնաս, չէ՞, բայց դրանք անտերշների պես կպնելու են գլուխս։ Հայլակ, ես սրանց նենց բաներ եմ ասել, սրանք հլը երկար ժամանակ ձայն չեն հանի։ Լավ, Հայլակ, ես գնացի։ Պետք լինեմ զանգի, հեռախոսս համարը գիտես։ Հայլակ ջան, $100 վատ չի։ Նստածը տեղը $100 փող աշխատար։ Մարդկա սաղ գիշեր կայնում է այդքանը չի անում։ Իմ սիրելի Facebook-ցիներ, իմ ֆրենդներ, իմ անիմաստ պատվիսչիկներ, չնայած ժամը ուշ է, բայց ձեր բազմաթիվ խնդրանքներից հետո ես որոշեցի, որ իմ համերգը կշարունակեմ ուղիղ եթերով։ Հիմա ես կկատարեմ հայկական էստրադայի ու արդեն իմ հեղինակային երգերի նոր միքս տարբերակը։ Հիշեցնեմ, որ համերգը բարեգործական է եւ համերգից ստացված ողջ հասույթը կգնա տանալնի կրեմին կակաասող գլամուր աղջիկների ֆոնդին։ Դե ինչ սկսենք։ Թաց է սերը, արդյունքների ծով է սերը, սերը հավերժ է, երբ դու
ու կչքվի եթե գնաս դե գնա թող քո ճամփան կանաչ լինի կանաչ կարմիր շորերս հագել եմ Ողջաբողջաս հանել եմ կապել եմ Մերսի շատ եմ սիրում բոլորին շնորհակալ եմ անչափ Իսկ հիմա դուետ մանոֆիտ Այ աղջիկ ջան Մենք քո մեղքը չենք գալիս Էս ինչ ես մեր հետ անում Ես հիմա կարամ ասեմ թե մանեն ինչ անում էր հետ բայց այդ մի քիչ կոռեկտ չի ինչի Բաբա դու սուս որ մեծերը խոսում Միան բոլորդ լռեք, հա? Ուղիղ եթերում եմ Սիրելի հանդիսատես, կներեք տեխնիկական վթարի համար քիչ ուշ կմիանամ ու կշարունակենք համերգը Դուք ինձ պետք է անպայման խայտարական եք, չէ՞ հանդիսատեսից մոտ Գոնե դուք էլ մտնեք օնլայն նայեք, ինձ լիքը լայքեր դնեք, մի հատ էլ եկել եք ու ինձ խանգարում եք Դուք սիրտ չունեք Աղջիկ ջան, գիշերվա ժամը 3-ն է Դու հասկանում ես? Հետո ինչ, մամա Հետո այն աղջիկ ջան, որ դու ոչ միայն մեզ ես անհանգստություն պատճառում, այլ նաև մեր հարևաններին։ Հենա, հարևան Մանուշակ ծծանա զանգել։ Ասում է, որ իր ամուսնու ականջի թմկա թաղանթը վնասվել է քո երկելու պատճառով։ Դու հասկանում ես, վաղ առավոտ տանելու են հիվանդանոց այդ խեղճ մարդուն։ Ինձ համար մեկ է, մամա։ Ես երգչուհի եմ դառնալու ու վերջ։ Դուք ոչ մեկը չեք կարող ինձ խանգարեք, հասկացաք։ Ու ընդհանրապես, արվեստը զոհեր է պահանջում։ Ինչ լինում է, թող հարևանին լինի։ Հիմա էլ եք ասելու, որ չի կարելի մաների լիրիկական մղումները կոտրել։ Այո, բաբա, չի կարելի։ Գիտես ինչու։ Որովհետև չի բացառում, որ մենք այս պայն ականատես ենք, ասենք, նոր Մադոննայի կամ բաբա Սելին Դիոնի ծնունդին։ Հասկացա՞ր։ Լավ էլի, պապ։ Մանեն երկերուց այնքան հեռու է, ինչքան դու ատամնաբուժությունից։ Բան, ինչ եմ ասում, ինչքան դու գինեկոլոգիայից։ Դու ընդհանրապես լռի տղա ջան։ Սրա բերած օրինակները նայի։ Մնում էր դու կասկածեիր քո հորը մասնագիտական որակների վրա։ Բայց ես ընդհանրապես չեմ կասկածում։ Չէ, պապ ջան։ Ես ինչ կա, բոլորեցդ լավ գիտեմ։ Լսի, բաբա, դու հենց հիմա բաբա գնա քնի, եղավ, ապի կար լակոտ։ Այ քեզի բաբա։ Այդ ինչ տեղանարբ է, եթե քնաբերատուր ես էլ խմեմ էլի։ Ար բաբա, բայց իմանում ես ջրով խմի, որ լավ ներս տանի։ Տանուշ։ Էլի ջան, բաբա, արի գնանք քնենք, թե չոր որ է լույսը կբացվի բաբա։ Էլի դասարդ չենք, որ գնանք Չարենցի կամարի տակ ու լուսաբացի դիմավորենք։ Հիմա կգնանք ուղիղ անկողին։ Քնելուն է։ Ուղիղ քնելու։ Բաբա, ես ուրիշ բան չէր մտածում ջիգա։ Так, жама. Ушатся. Значит так, Каничка ջան, զանգում ես այն Նիսա ապրանք վերցնողներին։ Ինչ ես նայում, запиши։ Մամ ջան, կհիշեմ, ասա։ Кариночка, это наивные очки, вот минай, версу блокнота. Версу. Гречная. Բացարա նոր տողից մի մատ խորքից Մի մատ Всё պատրաստ ես ասում եմ թելադրին Առաջին ուրեմն զանգում ես Նիսա ապրանք վերցնողներին երկրորդ զանգում ես Գագիկին Нет
երկրորդ զանգված Մաշային, ասում ես թող գա իր այդ դիսովի ապրանքը տանի, մեզ պետք իր այդ չինական պլաստմասից այդ ներքնազգեստները, երորդ, զանգում ես Գագիկին, ու Գագիկին ասում ես, որ ինքը տիգրովկաներից այդ նորվեգական նոր տեսականի բերի, պատոմ, չորորդ, գրի, սուրճ եմ խմում, պետք է սուրճ խմես, որ թարմանաս, 5-րդ, նաև շիպուժի C վիտամին եմ խմում, որ իմունալ համակարգդ այդպես բարձրանա, հետա գրի, գրեցիք վեց, չմորանաս դասավորում ես բոլոր նոր ապրանքները, անպայման գնա պիտակները փակցնում ես և գրի զանգում ես Ռաֆայելին, շնորհակալություն ես հայտնում մայրիկի փոխարեն այդ շքեղ նվեր պենուարի համար։ Բայց ո՞վ է Ռաֆայելը։ Да, ну, поставщика отношения отцу стались. Ну, я думаю, все. Я спать гном. Մամ ուր ես գնում։ Մամ, ախր ինչի համար ես դա անում։ Ես գնում եմ, որպեսզի օգնեմ Արիբիկ քերին ճիշտ ընտրություն անել աղջիկների հարցում։ Մամ ջան, ախր ես վստահ եմ, որ ինձ կեսուրին այն միտքը, որ դու ընդեղ ես լինելու, դուրս չի գալու։ Это ее проблема. Մամ ջան, это не ее проблема։ Դա կդառնա նաև իմ խնդիրը, եթե դու իմ սկեսուրի հետ նորից կոնֆլիկտ ունենաս։ Դրա համար ես քեզ խնդրում եմ։ Մամ ջան, ես քեզ շատ եմ խնդրում։ Քեզ զուսպ կպահես, լավ։ Ладно, կանեմ այնպես, ինչպես որ դու ես ասում, դու քո մայրիկին նոր ես ճանաչում, կզանգես միայն էքստրիմ սիտուացիայում։ Համարիկ ջա, բաբա, խնդրեցի, որ կոֆեն մի քիչ թունդ սարքես, բաբա։ Սրանից թունդ էլ չի լինում, 3 գթալ սուրճ եմ լցրել ձեզ, ուզում եք գթալով սուրճ բերեմ ուտեք։ Բաբա, չեմ հասկանում, բա հեր չի օգնում, հա։ Լավ չեմ, բաբա։ Հա, դոկ ջան, այսօր ինձ տպավորությունը, որ ամբողջ գիշեր հացի փռում եք աշխատել։ Երանի հացի փուրում գործի, իմանում ես, չէ։ Նարես իրան ցուցադրելու ցավերն են նորից բռնե։ Ամբողջ գիշեր բաբա աշկ չեմ կպցրել։ Ասեն Ամերիկայի քնելու ճարն էլ չազդավ չօգնեց։ Բա իհարկե չի ազդի, չգիտեք, բժիշկ մարդ եք։ Մեր ու Ամերիկայի ժամերը տարբեր է։ Դրա համար էլ չի ազդի, երբ որ դուք խմել եք, Ամերիկայում առավոտ ա եղել։ Համարիկ ջան, հնարավոր է գոնե մի անգամ խոսելուց առաջ մտածես, բաբա, հա։ Դու այն աշխարհի սիրունության մրցույթի աղջիկներից չես։ Ay baba. Նայ լավ չեմ բաբա։ Գլուխս իմանում ես պատտվում աթամարիկ։ Դոկ ջան, կարող եմ մի հատ թաշտ բերեմ։ Ինչի համար բաբա։ Դե որ հետ տակ էլի, փսխեք։ Դու ավելի մի հատ էլ թունդ կոֆե սարքի, քանի բաբա հիվան չի եկի։ Լավ։ Հիմա։ Арчи, подожди, как Катюша не говори, слушай меня. Я для тебя когда 2 детей рожала, а? Когда? Я тебя вообще один раз не увидел, она голой в постели. Я только один раз видел твою маму голой, и когда она купался в этом душевной. Слушай, Тотанел, ты мне плохо знаешь. Клянусь, мой солнце, твое солнце, приду туда, и тебя, и Моретель, и Хоретель, она сагит перецака тамара, она чацат испорченный мекара, аферистка. То, алло, Тонель, алло, ту куэнара.
Ինչ ես կատաղի արա։ Դու բա ինչ անեմ այ Քերջանը։ Կյանքս կերավել է, ներվերս խախտվել է։ Ես էլ ես տուն եկել եմ արխեինս նեմ, գիտեմ փառիկը վրիցս նավսը հանել, հա։ Ասի մեծ զանգտմտներից տենամ ինչ կա, ինչ չկա։ Մեկ էլ ինչ է բարձվում։ Ինչ։ Ուրեմն այդ փչացած տնել է, դիարու մի ասա։ Հիմա ասում է, իսկ գիտես որ երկու երեխա ունես, ու այդ երկու երեխու համար պետք է ալումենտ վճարես։ Բա, պատկերացնում ես։ Չէ, էդի պատկերցնել չի լինի ախպեր ջան։ Չնայած կարող է վիրտուալ բանման եղել արա։ Չէ, ցավտանեմ, վիրտուալ ինչ կարող լինել։ Իսկ կարող է Skype-ով եք բանման արել արա։ Skype-ով։ Հա։ Դու չէ ցավտանեմ, Skype-ը գիտես որ անջատած է։ Հայ ցավտանեմ, ես չգիտեմ ինչա ուզում արա։ Ինչ տամ որ դրանից պրծնեմ այդ փչացած չուկ չանտերից արա։ Քեզ դրել է խդրի դեղ ինչ ուզում անեմ ա։ Դոլավ դեմ իմ պակաս խդրն է դու չես այդ ճպել է։ Ի։ Արես դուլ հաբրգար հա ոնց որ արդեն։ Քանի կար քերի ջան սենց, քերի ջան նենց, համի վրա ես քշում արդեն։ Դու լավ եմ անում։ Բա քո պատճառով են վերջին $100 էլ տվեցի այդ խապեպային, ասի վրիցս նավսը կհանի, բայց այն էլ ավելի վատացավ։ Ինձ ինչի համար ես ասում, արա կարող է այդ կնկան ես եմ բերել։ Կարող է եւ դու ես բերել, ինչ իմանամ։ Կամ կարող է դու փայլակը իրար այդ հանցավոր համաձայնության եք եկել, որ ոնց կարանք ես մեր սփյուռքահայ ազնիվ մարդուն քծենք։ Ավտո, փլավկամի չլնեմ կդնեմ կծորկեմ արա։ Բարերը չափավորի է։ Ես էլ նույն ձևի տուժած եմ արա։ Ուրա փայլակը թողա, փողը թողեն գիրավազով։ Հահա, փայլակն է եկավ ու քո փողերը տվեց։ Փայլակը ավելի շուտ իր սեռական օրենտացիան կփոխի, քան քեզ մի քանի կոպեկ փող կտա։ Եթե իհարկե չի փոխել, այն էլ մի քանի անգամ։ Լավ, թողա տեղում ռազմիրատ կանենք ինչ ինչոցա, ես էլ իդոք կտամ։ Բաբա Քերջան։ Հնդոք, օգնեց գոնե մի քիչ։ Չէ, բաբա, չօգնավ։ Հակառակը քոնս ավելի շատ բռնավ։ Երանի իմանում ես այսօր հիվանդ չլինի, բաբա, շատ լավ կլինի։ Հենց թարսի պես էլ ունենք, ու հեզա ուր որ այա կգա, դուք իսկ կարաք մի աչքով քնեք, իսկ մյուսով նայեք։ Բաբա, եթե դու շարունակես սենց հիմար բաներ ասել, իմանում ես իմ ջղերնեք սկսի ցավալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բաբա, համեցեք ջիգեր դտեմ։ Նստեք։ Չէ, լավ, շնորհակալ եմ։ Ես կկանգնեմ, ես մի ժամը տրանսպորտի մեջ նստած էի։ Բաբա, ես առաջարկում եմ մի հատ սուրճ խմենք, հետո անցնենք գործի, եթե դեմ չեք, բաբա։ Չէ, շնորհակալ եմ։ Եթե դժվար չի բժիշկյանին շտապ նայեք, ես գնամ։ Շտապում եմ։ Լավ, բաբա։ Ուրեմն անցնենք ներս։ Շնորհակալ։ Եկ։ Բժիշկ, լավ չեք զգում ձեզ։ Բժիշկ, ես ձեզ հետ եմ։ Ինչի չեք խոսում։ Թե այդքան վատ է ամեն ինչ, որ չեք ուզում ասել։ Հա? Հա? Չհասկացա։ Քնել է։ Բժիշկ։ Սիրտս քանեց, բաբա, հերեք ճվում, բաբա։ Բանը ալ է ջիգերտեմ։ Չհասկացա, տեղեք գթե քնելու։ Սա ինչ նոր բան է։ Դες լավ չի շորեր հանեի նոր պարկեիր։ Ախր, բաբա, ով էր քնե, ուղղակի մտածում էի, բաբա։ Դուրս եկեք, ես գնում եմ։ Ախր հերեք նեղանու, բաբա, հա։ Դուրս եկեք, թե չկբղավեմ։ Չնայած գիտեք ինչ կա, բաբա։ Այդ ճվալուց գլուխս ցավում է, բաբա։ Ավելի լավ է գնաք։ Ինձ էլ ասում են, թե քաղաքի լավագույն գինեկոլոգն եք։ Այ քեզի բա։ Էս ինչի սենց ժղանացած դուրս եկավ ես կինո դոկտոր ջան։
Որովհետև չկարողացամ նայեմ, իմանում ես։ Աչքս կպել էր, քնել եմ։ Հա, ոչինչ, պատահում է։ Քնել եմ, բաբամ, ինչն է պատահում։ Լավ չի։ Բաբա դու հասկանում ես, որ սենցի շարունակվի, այսօր բոլոր հիվանդներին կխորցնեմ, բաբա։ Իմանում ես, մի բան եմ մտածել։ Այսօր ինչ հիվանդ գա, բաբա, դու ես նայելու։ Յա, բարև ձեզ։ Ես նույնիսկ կոֆեի բաժակ էլ չեմ նայում։ Նայող լինեք, գինեկոլոգ կլինեի, այ ոչ թե գինեկոլոգի օգնական։ Ես միայն սերիալներս եմ նայում։ Դոկ։ Դոկ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ էլ ամեն գիշեր բար հիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Арбикеры, котеска այսօր հիանալի է, как говорится, блеск, շիկ, ապանդ։ Տիկին սատանիկ, ոնց եմ ուրախանում, որ ինձի տեսակ բաներ եք ասում, իմ հալազատները օր ու գիշեր խասելու փուտ են անում։ Հոգիս հանում են, էլի հոգիս հանում են։ Я хотела просто плевать քուարալատների վրա, որովհետև նրանց կարծիքը իմ համար փո։ Ես, то есть իմ Միսայան։ Իմ առաքելությունը, որպեսզի քեզ ոգևորեմ աղջիկների ընտրության հարցում։ Շատ շնորհակալ եմ։ Կարելի է ես ձեզի մի հատ պոչեմ։ No, нет, вот этого не надо. Հեր, այսի կլնի շատ ընկերական համբույր։ Нет, нет, ես արդեն մի անգամ ընկել եմ այդ թակարդի մեջ։ Դու ընդամենը մեկ անգամ համբուրում ես ինձ եւ մտածում ես, որ ես սիրահարվել եմ քեզ։ Չէ, այս անգամ ուրիշ կլինի, այն անգամ ուրիշ էր, այս անգամ ուրիշ կլինի։ No, нет, դու ավելի լավ է, քո էներգիան կուտակես եւ կրակես, ոյ ինչ եմ ասում։ Ավելի լավ է, քո էներգիան ծախսես աղջիկների ընտրության համար։ Ճիշտ ես ասում, տիկին Սաթանիկ, ես այլևս սխալվելու իրավունք չունեմ։ Ոտ, դե ինչ, հավսար, զգաստ, քայլով մարշ, քանի աղջիկները չեն եկել, գնացինք։ Ինչ եք արա աշկերդ չռե վերես, ինչ եք նայում վերես, ձեր աշկի ինձ կպնում է, հազիվ եմ պրծը ձեր նավսից։ Քեզ որ դու ձեզ տազաշորեր արա։ Դու ես է քեզի դակլատտամ իմ գարդիրոպի մասին, Ափսոս խանութում ես սրանց յառնիկի փոխարեն աշկի ու լունգ չեր կախած, որ առնեի ձեր աշկը չկպներ ինձ։ Սպասի, դու խոսքը կտուր մի գցի, փայլակ, հարց ենք տվել, կարճ ու կոնկրետ պատասխանի, դավայ։ Դու ես, որ ինձ էլ հարց տաս ես է պատասխանեմ, այդ տաղա։ Սպա ես ով եմ, դու ես են մարդն եմ, որ չի սիրում, որ իրան կցում են, այդքան բան։ Չպալ, եգանիտ կարգի հիրավիրի, թե չէ կտամ բերան վերանը կջարտեմ, հա։ Ավտոն սաղտոշնի ասում, անա, վեշլ կալնեմ, թե սուդ եմ ասում, որ դուց կեզ է շորերը։ Այ քերի ջան, ինձ փող որտեղից որ շոր առնեմ, նվեր եմ ստացել։ Նվեր ես ստացել։ Ումից ես ստացել։ Անուն, ազգանուն,
պասպորտի տվյալներ, հեռախոսի համար, մաշնի համար, թող որ պետք լինի կնգա համարներ դուր, ես ու քերին պարապ ենք, էլի ձեր հետ կարող է պատայի պետք գամես, հա։ Ծագվի արա, թե չենքան կպիսկեմ կսարքեմ վարոդի սետկա։ Ախր քերի ջան, համբերեք մի րոպե, էլի, թողեք մի հատ բացատրեմ ամերտան չեք վրա տալի։ Այս շորերը կնիքս ա ուղարկել Չինաստանից։ Իա, այդ մինչև այսօր չեր ուղարկում, հենց այսօրը պետք է ուղարկեր, հա։ Հա, պատահականությունները նույն է տենց։ Դու մենք այդ պատահականություններին չենք հավատում, փայլակ։ Պատահականությունները պատահական չեն լինում, բայց պատահական մի հատ հիմա նենց ծեծ եմ տալու քեզ, որ էշին քերի կանչես։ Քու արև։ Դու ինչ ես ամբողջ քթալի պես մեջ են գնում, դու ով ես вообще արա։ Արա չասի։ Ես ավտանդիլն եմ ու շատ բարի եմ, բայց որ չարանում եմ, դառնում եմ շատ դաժան ու անկախատեսելի, այն որ նես տեղը տեղին օժիտով հարսը մտնում ա տուն։ Հասկացար ով եմ ես։ Այնակ, ասում եմ լավով ասա ինչը ինչոց է, թե չէ շորերդ վրիցդ կհանենք, քեզ էլ ռասկուլաչիտ կանենք, Ասկո, իմ ձեռով քեզ թաղեմ թե խափում եմ, կնիկս ա ուղարկել շորերս, ես էլ կոշիկա մեկ էլ մայկա քո համար ա ուղարկել։ Դոքեր ջան, մի հավատ այս փայլակին, էսի սրա հերթական կրուտիտներն ա, գիտես այդ ամեն ինչը ինքը ինչ փողերով արել, իմ ու քո փողերով, այն փողերով, որ երեք փառիկն ու ինքը մեր ձեռից տարան։ Այս իդիոտը ուզում է սեպ խրի իմ ու քո սուրբ հարաբերությունների մեջ քերի։ Հեսա մի հատ ես այս կոշիկներն ու մայգեն կփորձեմ, հետո կխոսանք։ Զբոգ եմ քեր ջան։ Էլ եկավ ու քիթ խոթեց մեր ընտանեկան գործերի մեջ։ Լավ էլի անթարը, իզու է սատենիկին մեղադրում։ Արբին ասաց, որ իր խնդրանքով է նա այստեղ, իր բարերով ասաց թախաձակի խնդրանքով։ Baba mes dürbin heres ko khub açkız. Adam mat ko çakkasız. Siz huptu zumara. Yalla sen zumara. Ой, стоп! Стоп! Внимание! Խնդրում եմ ձեզ ուշադրություն։ Հարգելիներս, քանի որ այսպես կոչված հարտնատեսը մենք այսօր նկարելու ենք եւ ցուցադրենք, ուստի ես կոչ եմ անում զսպվածության կոռեկտ եղեք ձեր մեկնաբանությունների մեջ։ Մենք շատ լավ գիտենք, թե մեզ ոնց պահենք, Սաթենիկ։ Դու չէ որ պետքա դա մեզ ասես։ Господи, ես ձեզ չեմ սովորեցնում անտիարամ, ես քանի որ Արբիկերի PR մենեջերն եմ, ուստի կարգավորումներ եմ անում եւ այսպես հարգելիներս ըստ նախնական պայմանավորվածության պետք է աղջիկները հանդես գային բիկինիներով, բայց Արբիկերի պնդմամբ նա ասաց, որ այս պահին այո, հանդերձանքով են ներկա լինելու եւ ցուցադրելու իրենց։ Անթարամ։ Բիկինին ո՞րն է մամի ջան։ Թաղեմ ձեզ, բաբամ, ծովափային չար, թաղեմ ձեր բոյեն, ծովի ավազի մեջ։ Ստոպ, չենք նկարում, այստեղ բաց ենք թողնում մեծ մումիայի սուր մեկնաբանությունները, մոտեցեք։ Իսկ այժմ անցնում ենք ցուցադրմանը։ Ինչ կասեք, ժամանակն է ցուցադրելու բանալի։ Այո, ժամանակ չկորցնենք, ժամանակը թանկ է, իմ փողն էլ գործի մեջ է։ Գեշո, հա շեֆ, նվագը միացրու, աղջիկներին բեր ներս, հերթով։ Հիմա շեֆ։ Այսօր ոնց որ մի քիչ շոկ անթարամ ջան։
Ես Սյուզին եմ Մկրտչյան, ավարտել եմ Հայ Բուսակ քոլեջը եւ համապատասխանում եմ ձեր նշված բոլոր կետերին։ Հա, ու ամենակարևորը, սիրահարվել եմ ձեզ հենց առաջին հայացքից։ Ինձ չի կարելի չսիրահարվել, չէ՞, տիկին Սաթանիկ։ Իհարկե, Արբի ջան, ты как всегда красавчик։ Դե ինչ, աղջկան հարցեր ունեք հարազատներ ջան։ Հա, ես ունեմ։ Աղջիկ ջան, ինչ մասնագիտություն ունես։ Դե պետք է բժիշկ դառնայի, նյարդաբան, բայց որոշեցի մոդել դառնամ։ Երազանքս միշտ տեզեր դառնալն է։ Aman teke zura mi say çort kandır ha? Մեծ մոմ, խնդրում եմ, այդ քո մտքերը քո մտքի մեջ ասա, բարձրաձայնի ասա, Սյուզի ջան դու։ Արբի։ Baba, çift hanımız ha? Աջակցույն։ Հա, իսկ կարող եմ արդից օգտվելով շնորհակալություն հայտնել ծնողներիս ու ընկերներիս ու իմ էքս-բոյֆրենդին ու ասեմ նրան, որ մերսի, որ ինձ լքեցիր, տես թե հիմա ինչ տեղում եմ ես հայտնվել։ Стоп, успокойся, деточка. Դու եթերում չես, ազատ ես։ Կարծես գոլ խփած լինի կարևոր ֆուտբոլային խաղի ժամանակ։ Dürtek ab ha gösteren yan ha? Bunu mammadan ուրախությունի շապիկ հալեք սերվերետ, կասաֆար։ Դե գիտես ինչ կա տիկին մաչել։ Ավելի, հերգուստը լռեք մի հատ։ Վայ։ Եկեք մի հատ անտրակտի անենք եւ դրանից հետո կանչենք մեկալներին։ Քերի ջան, ո՞նց է։ Ոչի սխմի ոտերը։ Չէ։ Точно ոդիս որովա կարած։ Տագացուրն են թե խափում եմ։ Բարով մաշես Քերի ջան։ Տենում ես Քերի, այսքան տարի անց է։ Կնիկս քո ոտի ռազմերը չի մոռացել։ Ասենք ինչ ռազմերով ծնվել ես, այդ ռազմերով է կասել եմ։ Չհասկացան գարա։ Ես ինչերս նամի գտանեմ որ։ Ես կոչիկի նկատի ունեմ Քերի ջան։ Դու ինչ մտածեցիր որ։ Հա, այդ մոմենտով։ Հա։ Կնիկդ որ զանգի կբարևես։ Ռեկեր ջան, մի րոպե։ Եվ, դու ինչ ես անում ախմախ ջադա։ Մի րոպե սպասի, դու ինչ ես անում արա։ Լավ, 42 համար, հա։ Բարձր։ Ինչ այ անդուշկա, ինչ ես անում։ Մի րոպե, քերի սպասի, ռազմերն եմ ստուգում։ Լավ, բարձր։ Փաստորեն դու ես 42 համար հակնում, հա։ Ասենք թե հա, հետո ինչ։ Դու հետո են, որ ես փայլակը քեզ ու ինձ մատների վրա խաղացնում եմ։ Այն որ նեղներ են գել, գնաց երկու հատ կոշիկ արել։ Մեկը ինքն է հակել, մեկն էլ տվել է քեզ, դու էլ ապուշ հավատում ես իրան, հա։ Ինչ ես խոսում այ խուլիգան։ Ինչա, ուզում ես ինձ ու քերուս կռվացնես արա։ Կարող եմ մենք պիտբուլու ավճարկա ենք արա։ Քու մոտ չի ստացվի, իմացի։ Հələ մի րոպե փայլակ։ Ավտո, իմ համար պրինցիպի մեկ ախպեր ջան։ Այս աբրանքը փայլակը առել է թե կնիկն է ուղարկել։ Այս շորերը սաղ իրար հետ մի $100 կլի չէ։ Հələ մի բան էլ ավել։ Ուրեմն ես էլ փայլակի հետ հախուհաշիվ չունեմ։ Դա Փաստորեն եղունգ ունես գլուխդ քորի կամ գլուխ ունես եղունգ պահի, որ գլուխդ քորես, հա։ Դու այդ սկզբունքով ես աշխատում, քեր, հա։ $100։ Լավ, դե եթե դու տենց, ես է սենց։ Չպան, ես ինչ է կատաղում սրանի տարա։ Կարող է սրան շունա կծե։ Այդ հիվանդություն կա է, կատաղություն է ինչը դրանով հիվանդացել է։ Աննորմալ է մակուր, արա։ Կարող է դու ես կծել։ Բայց եթե դու ես կծել, դրա դեմ մարդեն հագատուն չկա։ Ախմախները։ Շահրմար, կավտար։ Կաշո, աղջիկ, կանչի աղջիկներին, մեկ, լավ շեմ չեմ։ Շեֆ ջան, ինչ արեցի, առանձին չեկան։ Ասում են, որտեղ ընկերոյս ենտեղ էլ ես։ Ստոպ, աղջիկներ, դուք արդեն խախտում եք կանոնները։ Կներեք, ուղղակի
մենք ամենտեղ միասին ենք գնում ու առանց իրար չենք կարող։ Ինչպես շունիկն առանց արշենիկի։ Հայք մամակերոս ասած։ Հլաստես։ Բաբամ, հիմա որ Արմին ձեզանից մեկին ընտրավ, էլ մյուս ինչ անելու, Մյուսին ինձին նավեր են տալու։ Չէ, դա չէ։ Այո։ Բոյները տնեմ հողը տերամերներ, ոպես նոր Սոդոմ Գոմորա, Ավելի հանգստացկայ կնիկ, ոչ, մենք թողեցինք նայել երկու ամուսնացավ, երկու մի տեղ չլինում, մենք չենք թողնի։ Աղջիկներ, դիետочки, ինչքան է ձեր հասակը, ինձ մոտ գրանցված չէ։ Երկու ընկերուհին, երկուսս էլ մեկ բոյի։ Ոայ, ասար բոյին մեհատ գարսավանղայի համարյային բոյին են, չէ։ Հավանում ես լավն են։ Ադե, Ալբիջան, կներես, բայց ես իմ կուսակցության գաղափարական մտքերով էի տարված, հա։ Բաբամ, ես իմանում եմ դուք մտքերը, որ ջհայնամ նայել է, հա։ Стоп! Не мешай, большая мумия! Աղջիկներ, դուք բրուսալից եք։ Հա, ինչ իմացաք։ Զարմանալու բան չկա, բայց բոլորը գիտեն, անգամ բավերի բրուսովը։ Պարոն Արբի, ես այլևս հարցեր չունեմ, ընտրեք ինքներդ։ Ձեր ցավը տանեմ մեհատ ձեր անունները ինձի բաշխեկել է։ Քիսա, սուսո։ Քիսուսո ջան, դուք արգուստել անցած եք ձեր երկար գեղեցիկ ոտքերը խերով լինի իմ տունի մեջ։ Սուսի ջան, արի Սուսի ջան, արի սալվի ականում։ Տեսար անդարամ, իրեքի դել ընտրեց, ես ասում ինչ ես հարեմ սարայա բացում ստե, չի կավատում ինձ։ Մեծ ման, հանգստացվիլի խնդրում եմ։ Համել լուրջ մի սամրցվի թաղուղատ։ Բաբամ եմ լուրջը ոնց հայլում, խայտարակ էնանք աշխարով մենք պրծանք։ Արփի ջան, իսկ մենք որտեղ ենք քնելու։ Դա իհարկե իմ։ Ինչի քունը տանում, աղջիկ ջան։ Չէ, պրոստի իմանանք որտեղ ֆեշերը դասավորում։ Դա շատ ճիշտ եւ լուրջ հարց է, որտեղ են քնելու աղջիկներ Արբի։ Դա իհարկե իմ Ինչ հասար Արբի։ Իմ ննջարանում, իմ սենյակում, ես էլ ուշտեղ կքնեմ։ Вот правильно, դե ինչ, աղջիկներ, մրցույթը ավարտվեց, կարող եք գնալ եւ տեղավորվել, դվայցե։ Գնացեք, գժով, աղջիկների տեղավորի, գնացեք։ Արբիկ։ Այո։ Դե ինչ, ինչպես անցավ միջոցառումը։ Տիկին սոթանեք, ոչ թե լավ էր, այլ արտակարգ էր։ Ստոպ։